Ողջույն։ Ողջույն։ Մասն փողոց, թեքվում ենք Ջուղայ, հունիսի 24-ն է, չէ՞։ Չգիտեմ, դու նայել ես։ 24-ը թե 25-ը, այ չեմ հիշում։ Չէ, 25-ը չի։ Չէ, 24-ը, 24-ն է։ Որտեվ ժամը 4-ն է։ Ու 23 աստիճան է, լավ հովացել է։ 24 էլ ներել, որ 4-ով պրծներ։ Դե չեղավ հիմա ինչ անա։ Չստացվեց։ Օ, ստեղ տես նստարաններ են դրել։ Հա։ Կանգառին։ Բայց այդտեղ կանգառ է։ Բա ոնց, այն կողմից այդ 15 համար է գալի։ Այդ 15-ը այն վերևի մասիվներից, 4-րդից ինչ որ պտտվելով գալիս է։ Այդ մարշրուտկա է, թե մեծ ավտոբուս։ Չէ, չէ, մեծ ավտոբուս։ Այն հին ավտոբուսներից մեր։ Ասում են, որ երեկ կարդացի, որ այդ ավտոբուսները վերացվելու են։ Այդ հիները։ Հա։ Ու հետո էլ նոր ոչ մի բանով, բենզինով ավտոբուս չեն արել, չի լինելու տրանսպորտ, ոչ թե մենակ ավտոբուս։ Էլեկտրո տրոլեյբուսներ են ինչ որ 12 մետրանոց, 18 մետրանոց։ Եվ, և։ Հա, ինչ որ տենց մի բան։ Այդ շոքերին շատ լավ է այդ, որտեղ այդ բենզինը նենց է տաքանում։ Հա։ Հələ մի քիչ է ծուխ է թողում։ Մեքենաների էս քանակն էլ հետը։ Այո։ Երեկ կհիշեք, որ վիդեոյի վերջում Անահիտը ծիրան առավ։ Շատ տխուր բան պարզվեց։ Ծիրան էր, տխուր։ Տխուր ծիրան էր։ Ուրեմն տեսքը ինքը լրիվ շալաշի նման է։ Շալաշ չի, շալախ։ Շալախ։ Շալաշ։ Այ Արմեն։ Շալախի նման է, էս էլ Սաֆարյան փողոցն է, էդ էլ ասեմ։ Շուկա են գնում, Անահիտ։ Հա, մենակ շուկա։ Հա։ Ուրեմն առաջի տարբերությունը իսկական շալախից չի կիսվում ինքը։ Հիշում եք շալախը։ Հա։ Սենց կիսում ես, եթե պետքա կորիզը հանում ես։ Կորիզից էլ շատ դժվար պոկվում է, ահագին մնում է կորիզի վրա։ Ու ահագին կամ մեջը կորիզները ջարդված, չգիտեմ ինչի։ Ահա։ Ու կճեպը թթու է, նույնիսկ լրիվ հասածը, ուտում ես կճեպը թթու է։ Մի խոսքով մեր ընտիր շալախի պատվի հետ խաղում են։ Շատ Անցյալ տարի էլ ենք այդպես մի հատ տխուր բան է։ առել սկզբից, բայց դե հետո լավ քաղցրը դուրս եկավ։ Փաստորեն Ինձ թվում ընտրել է, հա։ կարելի է բանով, սենց կիսում ես, եթե կիսվում է, ուրեմն Չէ, դու փորձի ավելի լավ, ահա, ինչը Արմեն ջան։ փորձես։ Դե որտեվ հələ նայ, սա ծիրան է, նենց Այ ես չի։ վախենում եմ սաղ դրանից լինի։ Պետքա կիսվի մի խոսքով, ժողովուրդ, եթե չկիսվեց, այդ ինչ որ եսիմ ինչ է, Բրակ է։ բրակ շալախ է։ Դե Բայց ասեմ, սաղ ծիրան են տանում, հələ նայ։ Եվրոպայում, Գերմանիայում բանում երևի կհավանեն, բայց Հա, դե նրանց ցոգոլների համեմատ, չնայած շատ սիրուն են։ Սա իհարկե լավ է, բայց Մի մեզ խոսքով համար դա իհարկե շատ տխրացնող փաստ է։ Այո, Հիմա պետք է մի հատ ինչ պարզես, մեկի մոտ նենց կլինի, մեկի մոտ նենց էլի։ Էս քամի սկսեց։ Մի երկու հատ էլ անձրև կաթած։ Ասեք, 5-ով տամ տարեք, շատ լավ ծիրան ա։ Հասած համով ծիրան ա։ Դու գիտեք ինչ է, Ինչ որ ծիրան կա, ասես չի կիսվում ինքը։ Չէ, չէ, էնի չի։ Էն ինչ է։ Էնի վաղահասն է, պրծավ։ Հա։ Էնի երկու լինում է, պրծնում է։ Հա, լավ է։ Նրա դառն է։ Հա։ Էսի շալախ է։ Շալախ է, հա։ Լավ, հələ մի հատ ուսումնասիրենք։ Այդ ինչը վաղահաս էր, որ տես բան չէի տեսել ես։ Վաղահաս։ Դա լավ է, լավ ծիրան։ Լավ ծիրանը փչացրեցիք, հիմա էլ լավ ծիրան։ Արդեն են լավ փնթան պիջակից եմ, հա։ Հա ջան։ Լավ բարակ շալվարներ են սա։ Հա, լավն է։ Էս իմ չափսը կլինի։ Հա, ունեմ ձեր չափով։ Սրանից եք ուզում։ Ունեմ, կակրած մեծ չափերով են մնացել։ Մի հատ կար ավելի մուգները, չկա՞ դա։ Մուգ սեռին է, հաստ։ Հա։ Հա, շատ լավ։ Ինչքան է գինը։ Հա, էդի 6000-ն է, մեծերը 6 է, այս փոքրերը 5։ Հա։ Սրա փոքրերը վերջացել են։ 5,5-ով ձեզ կտամ, եթե ուզում եք։ Չէ, այդ ոչինչ, ես մի հատ պտտվեմ հետ գամ, հա։ Լավն է շատ, հա, նայեք։ Սև էլ կա, եթե ուզում եք, էս բուրակի սեռի կա, բայց էսի բամբակն է։ Էս էլ է բամբակը, սրա։ Այդ փորձել է, որ հիշում եմ, տրամադրությունս ընկնում է։ Կարամ մեզ տամ, չլինի կբերեք կամ կփոխեմ, կամ էլ հետ կվերցնեմ, ոնց կուզեք։ Այս ոնց որ կկիսվի։ Հիմա չեմ բռնելու սաղ կիսեմ։ Չէ, չէ, բան։ Ձեր խունձորը ինչ արժե։ Խունձորը։ Տարբեր կներ ունեն, ինչու, պարոն։ Խնձորը 2000 է։ Շաքար խնձոր։ Ասա ուպար քեզ ինչ է, ինչի քանդում, ինչի անում, ծիրանի ուզում։ Այս ծիրանը ուզում եմ նենց է, որ սենց կիսվի։ Արի կիսեմ։ Ո՞ր է կիսեմ։ Ա, կիսը։ Հա, կիսվեց։ Անեցեք։ Դե մի հատ էլ բերի տանը փոխա իմ մեծ աղբեր։ Հեսա կգամ կառնեմ։ Չէ, պետք է մի հատ անը փոխե, բերի տանը փոխես նոր գաս։ Չէ, էդ էլ ա քո փայը։ Լավ էլի մեծ աղբեր։ Կորիզը կուտես էլի, ինչ ես։ Կորիզը ես չեմ ուտում, ծիրանն եմ ուտում, կորիզ շփաթում եմ։ Քաղցր չի։ Այ, հա։ Ուրեմն քաղցր է սկիրը, ուպար որ ասես քաղցր չի։ Կլեպը թթու չի։ Է նրա նման։ Բայց էլ ինչ որ մի քիչ անհամ է, էլի մի տեսակ, այն հաստատ օին են խաղացել Ծիրանի գլխին։ Դե լավ է։ Չի արել, չի էլ անի։ Ինչ ա եղել։ Նայ։ Է, ինչ նայեմ, է, համ չունեն։ Դե մի հատ փորձեց ախմախ ոնա, էս արդեն երևում ա որ։ Ասում ա քաղցր է, շալախ ա, էն մեր առած շալախ չի։ Ահա, կիսվեց։ Կիսվեց, լավ ա։ Մի հատ համն էլ փորձի։ Էս որ մի քիչ մնա կհասնի, բայց համը։ Դե ծիրան չէ, էլի, ես ինչ ա։ Անհամ։ Ծիրանը կարտոշկա է։ Այնտեղ այնց լավ կարմիրը չկա։ Ասում ա համ չունի։ Է, նրանից լավն ա իհարկե, բայց Դե առնեմ, թե չառնեմ։ Չէ, քիչ առ։ Քիչ առնեմ։ Արև չի տեսել։ Արև չի տեսել։ Հասածներ է։ Անայդ քիչ առ։ Դե լավ գոնե կիլոկես առնում։ Մի հատ էլ մեկ կիլո, հեսի։ Շոկում եմ, ուզում եմ հասած։ Չէ, էսի հասած։ Ինչ արժի երեխեք։ 1003։ Ողջույն, ոնց եք։ Ոչինչ, մերսի։ Դերես ծիրան մոռացել են բան անեն, աճացնեն։ Չէ՞, հելը շուտ է։ Հելը չեն թողում այսքան հասնի, որ Հա, այն հասանելի է։ Նիտո։ Ռոզմարինը գրած է, ռոզմարի։ Ռոզմարի լավ է։ Գիտես ինչ վիճակին են թաղում առնել են, որ տանում էին Ռուսաստան, մի քիչ խակոտ էին տանում, որ մինչև տեղ հասնեն, հասնի։ Հա, սովորել են, հա, Ռուսաստանին։ Սպասի, հիշեմ, էլ ինչ պիտի առնեի, որ կարտոշկա ունեմ։ Եվ որ կշռել տամիկանից վերցրու։ Դե, հիշի, հիշի տանենք։ Հիմա ինձ տունը պիտի դնենք հասնի ֆուրի մեջ։ Դե ծիրանը պիտի ծիրանագույն լինի։ Ո՞ւր եկաք խանգարեցիք նկարում էի։ Ձեր լոբիներով։ Նկարում էի, որ ինձ գցել եք տելևիզոր։ Տելևիզոր։ Հիմա ինչ, դրոշը փոխելու ենք գույները։ Ստեստուն։ Էս Ջոնատանը ո՞րն է։ Чайка по имени Ջոնատան։ Արմեն։ Ես չեմ ուտում, դու ուզում ես առ։ Շաքար խնձոր։ Էլ առնեմ շպանկը։ Լավ, ես տարա, գնացի անայդ ծանր է, յա։ Լցրել է։ Էս ինչ այսքան առել։ Պամիդորն է ծանր։ Թե կարտոշկա է առել։ Գնացինք։ Հա։ Էդ ինչ էր առել, էս ծանր էր, անետ։ Կարտոշկա։ Չէ, կարտոշկա չեմ առել, պամիդոր շատ առա այս անգամ։ Ստի մի քիչ մառազիլկա գցեմ։ Որտեւ ինքը միշտ ասում է օգոստոսին, օգոստոսին, բայց օգոստոսին այդ դաշտի պամիդորներն է, այդքան լավը չի լինում, հազարից մեկը լավը։ Էս դրանք լավ։ Էս ուր է գնում միակողմանի փողոցը։ Հա, էլի։ Հա, ստե թեքվեց։ Դե բոլոր դեպքերում այսքան մասը անցել է, չէ՞։ Դե դա ոչինչ չխանգարեց առանձնապես։ Բայց խախտեց օրենքը։ Հա, լավ սևացավ եղանակը, այս մի հատ լավ սելավ է գալու։ Մենք էլ մնանք տակը։ Դե տեսար, լավ արեցի, որ զանգ տվեցի, ժակետդ եկալ էր։ Իհա, սա սպիտակ, ժակետը սպիտակ։ Նանսեններով։ Այսինքն ինչ, ավելի լավ է մրսես, քան թե սա սպիտակ։ Չի, ես ավելի լավ չի, ավելի լավ է անձրևի տակ չմնանք, այդ մեկը հաստատ։ Չէ, անձրև կարող է գա կտրվի, բայց արդեն սառնությունը կմնա։ Դրա մասին է խոսքը։ Չէ, աչքիս այնց լավ փոթորիկով ուժեղ անձրև է առատ գալու, սենց է ինձ թվում, չգիտեմ։ Հա։ Շատ սևացավ էլի երկինքը։ Հասանք Գայի պողոտա համարյա։ Դավիթը վաղը պետք է գա ջրի հողամասը ու ասաց, մամինին կվերջացնեմ, ասաց, դե բարձրացի երեխուն կերակրեմ։ Դրա համար ես հիմա անձրև կանչում, որ տղատ էլ չջրի, հա։ Դե մի 3 օր առաջ ինձ լավ առաջ, դե ջրելը ուրիշ է իհարկե, անձրևեն չի, բայց ինձ թվում է, ասենց 3 օրվա էս անձրևը եթե ուժեղ գա, բավական կլինի։ Բավական է։ Հասանք ուր։ Աջից Լվովյան, մոլդովական եւ գայ։ Այո։ Երեք փողոց։ Բայց այդ ծիրանը ինչ որ տխուր է։ Ճիշտ է, այս տարի մի քիչ աննախադեպ եղանակներ էին, ասենք դրանից է, ոչ թե փչացրել են, հա, ծիրանը, տենց ընդունենք։ Չէ, դե թթուն ու որ կորիզը չի պոկվում, էդ ուրիշ է совсем։ Այդ ասին ինչ որ վաղահաս, ինչ որ ֆոկուս են արել։ Ֆոկուսնիկները։ Էս մեկն էլ տեսար, Գևորգը ասեց, էս անենց են հաշվարկում, որ ֆուրերի մեջ տանեն, Հա, այնտեղ ընթացքում դե ծիրանը հասնում է, դուրսը որ դնում ես, ինքը հասնում է։ Բայց այդ նույն ծիրանն է լինում, թե ոնց կարա նույնը լինի, արևի տակ հասածը կհամեմատես։ Դե չգիտեմ, ես մի ժամանակ Ֆուրի հիշում մեջ հասածի հետ։ Չիր էի սարքում, ես իմ մուրաբա էի եփում, այն սպիտակ ծիրանից չէ, ես շալախից էի դաժե եփում։ Ինչ որ մի հատ տղաներ էին, ես իմ որ գյուղից էին, բերում էին այդ կինոյի մոտ, որ հիմա այդ բարձրահարկ շենքն է, վեդրոներով, ու ես գալիս էի, արդեն հեռախոսը ունեի իրանց, առնում էի, հոգյակապ ծիրաններ էր։ Ու ինքը տենց հասնում էր, այո, մի օր թողնում էի, լավ հասնում էր այդ ծիրանը։ Հիմա չգիտեմ։ Դե արևը իհարկե արևին ոչ մեկ չի հասնի, եթե չի։ Մի խոսքով, որ ասում են, մարդու աչքը դուրս գա, անունը դուրս չգա։ Ես հիմա վախենում եմ, ես մեր խեղճ ծիրանի հետ է կատարվել այդ բանը։ Անունը որ դուրս է գալիս, սաղ կողմերից որս է սկսում վրան։ Այս եղանակներն էլ, այն օրը մեր էմացիայի հետ էի խոսում։ Բայց մոռացա ինչ հաղորդում էր, ինքը ինձ ասեց նայի Անահիտա ջան, բայց ես մոռացա հաղորդման անունը։ Էմացիա ջան, ողջույն, եթե լսում եք, գրեք հաղորդման անունը։ Լավ ասա, ինչի մասին էր անունը։ Ասում է բանը, այդ արաբական երկրները հատուկ, դե գիտեմ որ ամպերը քշում էին, հիշում ես այն գինու տեղը որ գնացին։ Հա, լավ էլ քշեցին, կրակեցին։ Իսկ կա վարիանտ, որ նաբարոտ ամպերն են բերում։ Այդ արաբական երկրներում ասում է ամպերն են բերում։ Բայց ես իմ ինչ խախտվել ա, այդ ամպերը իրանց տրայեկտորիան փոխել են, թե ինչ են արել Իրանի հետ կապված ինչ-որ բաներ, ու դրա համար ձեր մոտ շատ անձրևները։ Դե նորություն չի, մարդը որտեղ խառնվում է, սաղ փչացնում է։ Իրանը ասեց պայթացրել են այնտեղ, սրանք այդ բաներն են բերել, ամպերը, թե ինչ որ ասեց մի բան է, պատմություն էր։ Մի խոսքով ինքը ինձ խորհուրդ տվեց այդ հաղորդումը նայեմ, բայց անունը մոռացա։ Մյասնիկյան։ Ինչ անենք, գնանք Վահագնին նայենք։ Նոր տեղ է իրա։ Հա։ Վահագնին երկու անգամ նայեցի, մի հատ Անահիտն էր ուղարկել։ Դու երեկոյան էիր ուղարկել։ Չէ, առավոտյան։ Հա, մի հատ էլ մեր Արարատը ուղարկեց, նայեցի։ Հետաքրքիր են նկարում էլի այդ։ Անենց հա նկարած, որ ոչ մի կերպ չես կարող Հա, որտեղ է այդ գտնվում։ Տեղը հասկանաս։ Որ չիմանաս որտեղ պետք է դնեին, ոչ էլ կհասկանային։ Ոչ մի շենք չեն ցույց տալիս շուրջը։ Հա, ինձ ուղղակի հետաքրքիր էր այդ բանը, կլումբան որ կա կլոր, էլի, դրանից դեպի, ասենք, Իսակովի Դեպի մոստը, թե Հա, դեպի կամուրջը, սենց մի հատ եռանկյունի հատված կար։ Ես ենթադրեցի, որ այդ եռանկյունի հատվածի վրա կդնեն, բայց նույնիսկ այդքանը չկարացա հասկանամ այդ վիդեոյից։ Գնանք մեր աչքով մի հատ տենանք։ Ինչ են տենց նկարում, չեմ հասկանում։ Միշտ տենց է, գիտես, նկարած այդ քաղաքապետարանի բաները։ Դե երևի Շատ մոտիկից լավ օպերատորներ չեն։ Իմ մոտ արդեն տպավորություն է, որ դա ինչ-որ հատուկ է արվում, Դիտավորյալ է արվում։ Ինչն է իմաստը, չեմ կարող հասկանալ։ Ինչ սև է Հա։ երկինքը։ Ամբողջ գիշեր այդ կայծակը, ամպը գոռում էր։ Բայց անձրև չեկավ, մի քանի կաթիլ լսեցի, որ ասենց խփեց ուժեղ։ Ու վերջ։ Գնացինք Աբովյանի անվան, էս ինչ են, էս մարշրուտկեքը սենց Առաջ վերևն էին, Արմեն, չես հիշում, այ հենց այդ կուկուրուզնիկի կողքը շարված էին մարշրուտկիկը, բայց չէ, սրանք ամառներով են։ Չէ, սրանք նրանք բերում էին նոր։ Հա, նոր մարշրուտկիկ, հենց անձրևը սկսեց կատալ։ Բայց էս մենք իդեալական տեղ ենք գնում անձրևի տեսակետից։ Հա, այդ ես մտածում եմ, որտեղ հետո ինչ ենք անելու, մի հատ շենք չկա կողքը, որ միտեղ պահկվես։ Պետք է չպահկվենք։ Աբովյան, հասանք Սաս սուպերմարկետ, այնտեղ Մոսկովյան փողոց է։ Այն օրը գիտես ով էր ասում, որ էս Հնդկաստանում, ասում է, չկա այդ կարմիր լույս, ինչ, ասում է, քրշում են իրանց համար, իրանք սովոր են այդենց բաների, այնտեղ իրանց մոտ։ Բայց այդ սովորույթը, սովորությունը բերել են այստեղ, որ ինչ լինի։ Սրանք շատ վտանգավոր են։ Ես չեմ հավատում տենց ասածների։ Նելին էլ էր մեր Նելիչկան ասում, հետո էս վերջերս մեկը ասեց, ասում է, կարմիր, կանաչ, մեկը իրանց համար։ Ես Պարսկաստանի մասին էի տենց լսել, չեմ անում։ Ես գիտես ինչ հիշեցի։ Մինասի հետ որ զրուցում էինք Ղարաբաղում։ Մինասը այդ բժիշկը էլի, Սիրունի հայրը։ Ինքը ասում էր, դե ինքը երեք երկրներում էր եղել, այսինքն աշխատել էլի։ Մեկ Հնդկաստան, հետո կնոջ հետ Աֆրիկայում, Նիգերիայում ու Հայաստան։ Ինքը ասեց, օրինապաշտությամբ այդ երեք երկրներից ամենաառաջի տեղը Հնդկաստանն էր, երկրորդ տեղը Նիգերիան, Արմեն ջան, ասեց, ու քեզ պետք է ասեմ, երրորդ տեղը Նոր Հայաստանն էր, ասում է։ Այո, ինքը շատ դժգոհ էր ստեղ ոնց են օրենքները սիրում ժողովուրդը։ Դրա համար, այդ որ ասում են Հնդկաստանում տենց քշում են մի քիչ։ Էս ինչ ա վերևը գրած։ Ինչ որ գրած է, քամին փոկել տարել է։ Հա։ Մայով ա ինչ որ։ Թումանյան հասանք, բայց ինչ որ կտրելը չի հաջողվում։ Գնացինք, էս ինչ որոշեց հետադարձվի։ Այստեղ կարծեմ չի կարելի։ Մտնում ենք Աբովյան, շատ դժվար։ Հայերը եկան։ Նայ, ինչքան հոգու մեջ երկու հատ տղա է անում։ Սաղ աղջիկներ են։ Յա, արդեն զոնտիկով մարդ կան, այդ։ Ինչ որ երկար խցանում է։ Եկեք մի քիչ կողքերը նայենք, ինչ կա, չկա, ով կա, չկա։ Ստեղ հիշում եք, չէ՞։ Լեգենդար հացի խանութ։ Սկյուրիկ։ Կինոմոսկվայի շենքը։ Էս ինչ հերթ ա, ռուսական թատրոնի մոտ ա, ինչ ա կատարվում հետաքրքիր է։ Էս ինչ ա։ Դասերկուսների ավարտական միջոցառումն ա։ Հա։ Ինչ ա։ Դասերկուսների ավարտական միջոցառումը։ 12-րդ դասարան, Այո, այո։ Թատրոնը։ Դե հիմա զալը հատկացրել են, այնտեղ տարբեր տեղեր են երեխեք անում։ Հա, էս ինչ ա փակել են։ Փողոցը էլի նեղացրել են։ Աուքսն են վերանորոգում։ Հա, աուքսի աշխատանքներն են, հա։ Հասանք Պուշկինի վերջը։ Որ ահա, անցանք Արամի հետ խաչմերուկ։ Չեմ մտնի խաչմերուկ, ստեղ կմնամ, մինչև չբացվի։ Անահիտը հիշացրեց, որ երկու հոգի մերանցից կոմենտներում գրել էին, որտեղ ա Ծիրան ռեստորանը։ Ծիրանի։ Ծիրանի, այո։ Ժողովուրդ ջան, մենք գնալը ցույց տվեցինք, Արտաշատի մայրուղին ցույց տվեցինք, այդ Ծիրանի վրա էլ հասցեն ցույց տվեցի հատուկ։ Եթե այդքանից հետո դեռ հարց ունեք, այդ ժամանակ ես խորհուրդ կտամ ձեզ, Google-ի մեջ խփում եք Երևան, Ծիրանի ռեստորան ու այնտեղ կնայեք, որ գրած լինի Կոտայքի մարզ, այդ Ծիրանին ա, կխփեք, այնտեղ քարտեզ կա, հասցե կա, սաղ ցույց ա տալի։ Դրանից լավ ես բացատրել չեմ կարող։ Իսկ այդ բավականին լավ ա, ասեմ մենք տենց էլ դիմեցինք այդ նավիգատորին։ Ես այդտեղ գտա Ծիրանի Կոտայքի մարզ, խփեցի, նավիգատորը մեզ տարավ։ Նենց որ պրոբլեմ պետք է որ չլինի Ծիրանին գտնելու գործում։ Ստեղ սաղ էլի սալիկապատում են, ինչ են անում։ Ա, ներսը ռեմոնտ են անում։ Էս ի՞նչն էր։ Էն պիցցան էր, չէ՞։ Էս պիցցա հատն էր։ Չէ, հատը չէր։ Պիցցա դի Ռոմա։ Պիցցա դե Գրզո։ Բայց տես ինչ ա գրած. Երևան ջան, շուտով։ Ռեստորան Երևան ջան, շուտով։ Էս էն ռեստորանն ա, որ Ստանիսլավսկի կողքը, այո։ Պարզ։ Ահա, խնդրեմ։ Երևան ջան։ Անգլերեն և ռուսերեն։ Բացումը շուտով։ Շնորհակալություն։ Մտանք Հանրապետության հրապարակ։ Ուղիղ 5-ն ա։ Ուղիղ 5-ին մտանք, տենում եք ինչ ճշգրիտ գալիս ենք։ Շատրվանները տես ինչ առատ են, բայց գլխավորը չի աշխատում նորից։ Տենց բան կա, եթե շատրվանները առատ են, ուրեմն անձրև պտի գա։ Ինչից որոշեցիր։ Հենց այնց։ Ամպերից։ Կանաչ լույս ա, ինչ է կանգնած լինում։ Մի բան գիտե էլի, 100 տարվա վոժդ ա, ունեթ։ Այնտեղ էլ ազատվեց ահագին։ Միգուցե գնաս տեղը կանգնես։ Ահա, ժողովուրդն էլ գնաց, մենք մնացինք։ Այսինքն մեզ կարմիր լույս է հələ որ։ Հիմա նոր սկսեց կարմիր լույսը։ Ահա, մեզ բաց թողեցին։ Հիմա ստեղ մի հատ ակուրատ նվի զիջենք ու մտնենք Վազգեն Սարգսյան փողոց։ Աս ինչ մութ ա, հələ նայ։ Դե ինչ ես է դու լավ, навеваешь тревогу։ Որ մութ ա, ինչ ասեմ։ Առանց էն էլ սիրտս կախ ա, որ թռչվելու ենք հիմա։ Հա, ասում ես, էստեղ էլ են երեխեք հավաքված։ Երևում է դահլիճները տվել են էլի թատրոնները։ Դասերը ավարտվում են, հա։ Դասերը քաղաքով մեկ։ Վաղուց են ավարտվել, 25-ին մայիսի։ Ախ են հիմա տոնում։ Քննությունները հանձնեցին երեխեքը։ Դե, դե դասը էլ է քննություն, ինչ տարբերություն։ Արձակուրդի մեջ չեն հələ որ։ Դե շուտ գնա, հենա ձեռով ասում ա, արի, արի, արի։ Այո։ Եվ բա սրանք հիմա որ խփեն, հա, կանգնացրեց դրանց։ Եկանք ստեղ կանգնեցինք, գնացինք, Անահիտ, հիմա ստեղ պետք է տեղ գտնենք, ես անջատեմ, կենտրոնանանք, Սիրտս ոնց կախավոր։ Ուշադրանանք։ Չկա տեղ։ Այդքան մի վախեցի, այ Անահիտ ջան։ Այն մի տեղն է, այն էլ այդ մուտքն է գլխավոր։ Անցում է։ Եկավ։ Ո՞ւր եկավ։ Եկավ մտավ։ Դա չի կարելի կանգնել, շատ Չէ, հետ գնաց ինքը։ մտավ։ Անցում ինձ հետ գնաց, տեղ կար, ոնց չկար։ Էնդ էլ տեղ կա, ինչ կանգնեմ։ Կանգնի, ինչ Չէ, է։ լավ տեղ չէ, այդ մոտիկ է բանին անցումին։ Սխալ է տեղ կանգնել։ Ստեղ չենք տեղավորվի, չէ, անցումն է։ Անցումն է։ Բեյրութի փողոց։ Էս ինչ այգի էր, Անահիտ։ Առաջվա Կիրովի այգին, հիմիկվա մանկական այգին։ Ոնց ուզես, հա։ Белый верх, чёрный низ, чёрный верх, белый низ։ Ես միշտ որ ստեղ դուրս են գալի, հիշում եմ, որ մի օր մենք եկանք էստեղ։ Ես էլ հիշեցի։ Արմենը ոնց վազեց դեպի մեզ։ Եկել էին ինչ-որ մակուլատուրային հանձնում, թե ինչ է, ինչ-որ սենց մի բան էր։ Հա, թե շշեր էր, մի խոսքով, հա։ Կարգին բլոգեր թոռ ունեինք այ մարդ։ Բա այն օրը որ նայում էինք իր նկարածը, Կիևյան փողոցը։ Ես իրան։ Ես լավ խոսում էր։ Վայ կներեք, սխալվեցի ասում։ Հետո ասում է, այս խանութից էլ մենք մեր տան համար զանավեսկաներ ենք առել։ Հետո էլ ասեց, ես հելա չէի ծնվել։ Ես հելա չէի ծնվել։ Դե մեծանում են։ Առ մեքենան փակեցի։ Այո, մենակ դու չես մեծանում, Անահիտ։ Անընդհատ այդ նույն հարցը տալիս։ Մեծանում եմ, այն էլ ոնց, ծերանում եմ։ Էս Մյասնիկյանը, այնտեղ էլ Վահագնն ա։ Չէ, ես սխալվել եմ, հենց Շատ առաջ են դրել։ Կլորի մեջտեղն են դրել ուղիղ։ Այդտեղ լիքը ծաղիկ էին, է, տնկե հիշում ես։ Այ հիմա էլ կա, հեն ա ծաղիկներ։ Մենք նկարեցինք։ Սալվին գրեց չեմ հավանում։ Ինչը։ Այդ ծաղիկները տեղի։ Հա։ Դա դե ոչ մեկը չի։ Անկեղծ ասած, ես էլ առանձնապես չհավանեցի, բայց ասեցի լավ, ձեն չհանեմ մարդկանց տպավորությունը փչացնեմ։ Գնանք մեր հետևից ով էր գալի, Անահիտ, մեր հետևորդները, այս Արի, արի, ոստիկանները։ 14 էլ ա։ Արի։ Բայց ուր ես վռազում։ Ոնց եմ։ Գնալու ենք կեսին։ 5 վայրկյան մնաց։ Կեսին մնանք։ Հեսա վրա կտան, Անահիտ։ Լավ, արի շուտ։ Իրանց էլ է կարմիրը, հանգիստ գնա։ Հա, նույնիսկ էս կողմ են դրել ահագին։ Ամենամուտքի մոտ են դրել այգու։ Հա։ Մեր քաղաքապետարանը անցանք։ Ես հիմա հասկացա էին, հա, հեռվից մոտիկից նկարում։ Սենց ուրվագիծը տենց լավ չի երևում, էլի։ Ամբողջը դեղին ա այս տարի։ Հա, այն անգամ որ նկարում էինք, լավ ճոխ գույներ էին, չէ՞։ Այո։ Հիշես գ։ Էս էլ գինու Կհիշեմ գ։ կոմբինատ է, էն էլ Մոսկվայի տունը։ Էս էլ անձրևը։ Անձրևը սկսեց կաթալ ուժեղ։ Կապկռազը սկսեց վախտին։ Այ ես պատկերացնում էի, այ այնտեղ մի հատ եռանկյունի կա։ Չէ, լավ հասկացանք, որ։ Ինչի պետք է այնտեղ մեջտեղը դնեին, այստեղ նորմալ։ Մեջտեղը չի, հենց քաղաք մտնողների համար էլի։ Հա, ես էլ ասեմ, Մեջքով են կողմ քաղաք մտնողների համար։ Արգեշցի փողոցն է։ Հա, Չէ, անայ չէ, դեմքով այստեղ են տեղը կողմ։ Շատ լավն է։ Լավն է։ Դեմ չեմ։ Ես քանի գլխանեմ քեզ դեմ ելնեմ, անե։ Ինչ եմ նայում ես։ Փոքր ժամանակով ես նայում եմ ես արձանին։ Հա, մերոնց համար։ Հլա, հլա, այս բաները կոկտի ոնց է հայերեն։ Կոկտի։ Հա, հենա ներքևը տես ոնց։ Հա, ճանկեր, եթե Ճանկեր, վիշապինն է, եթե ճանկեր։ Վահագինն է, եղունգն է։ Չէ, Վահագինը չի, Վահագինը ձեռքերը նորմալ։ Հələ մի րոպե կամերան փոխեմ, բայց անձրևը ինչ-որ արագ է ուժեղ անում։ Քամին, հա, քամին Ահա։ սկսվեց, կարող է կտրվի։ Շները եկան ստուգեն, էս ինչ է իրանց օբյեկտում հայտնվել։ Տես, նշեց մի հատ։ Ոյ, Լավ Արմեն։ պլպլացրել են, ինչ-որ բան են քսել են Վահագի։ Հա, Թարմացրել են։ Սև, փայլուն։ Հա։ Արմ գնանք էլի, հես անենց սելափած։ Է գնանք, բայց ուր գնանք։ Չգիտեմ։ Նտենում ես։ Դեպի մեքենա գնանք։ Տենց ես մտածում։ Ես բա էլ ուրիշ ճար ունեմ։ Կարանք ընդ մտնենք, էլ ինչ Այնտեղ է։ ինչ անենք։ Մի բան կմտածենք, էլի։ Այնտեղ բանկեր ա, ինչ ա, ոչ կաֆե կա, ոչ բան։ Այն վերևները չկա, այն Skylight-էր, Փակեցին ոնց որ թե Sky կաֆե։ Might-էր։ Դե մտնենք իմանանք։ Մեքենա մեջ թե կհասցնենք գնանք։ Հազիվ եկել ենք այ անհայտ։ Արի սենց անենք, դու շատ վախկոտ ես։ Գնա այնտեղ են Երևան Պլազա։ Ռազվետկայով զբաղվի, ես մի հատ iPhone-ով նկարեմ։ Ինչ անեմ, ասեմ, անձրև մի արի։ Չէ, Արմեն, դու լը կամերան փոխի, քո ասելը քեզ պահի։ Որոշել էիր, տես բաներ չասես, չէ՞։ Հայ ժողովրդին մի հատ ֆիքսենք, Վահագը տեղից չի շարժվի։ Էս էլ Վահագը։ Ասենք այդ վիդեոյում այնքան մոտիկից ցույց տվեցին սախ պատմություններով։ Այս ներքևը օրինակ դուրս չի գալիս բետոնը։ Չեն կարա քարտաշները քարեր հարմարացնեին, լրիվ քար էր էլի։ Չէ։ Տենց խոսք կա է, որ ասում է Бог в мелочах։ Աստվածը մանրուքների մեջ է, մանրուքների։ Դե լավ, նայեցի էլի, չէ՞։ Գնանք։ Պարզ է։ Վահագն վիշապաքաղ, որը կանգնած է Ռուսաստանի հրապարակում։ Այնտեղ Մյասնիկյանի առջևը մի փոքր հատված կոչվում է Մյասնիկյանի հրապարակ։ Էս Գրիգոր Լուսավորիչ փողոցն է։ Դրանից դեպի մեզ արդեն Ռուսաստանի հրապարակն է։ Անձրևը ինչ որ հապաղում է։ Ես էլ պանիկայի մեջ զոնտիկս հանեցի։ Այնտեղ թանգարանն է Երևանի։ Չգնանք թանգարանը նայենք։ Հազիվ առիթ է։ Այսինքն ավելի ճիշտ Երևանի պատմության թանգարանն է։ Լավ, հələ տենանք էս։ Չհասկացա, էս Մոսկվա պլազան գրած է Երևան պլազա։ Մի րոպե, էս փոխել են։ Ոնց էր։ Եկել Լը գնանք ճշտենք։ Այս քամին էլ պակաս։ Բայց սա ամպերին կարա ցրի, չէ՞։ Հա, մինչև այդ զոնտիկս կցրի, սպասեք փակեմ մի հատ։ Չէ, ժողովուրդ, ես երևի շփոթում եմ, Մոսկվա պլազան էն կողմ ա մի քիչ։ Լավ, տենամ Անահիտը թե նստել ա մի տեղ հարմար, գնամ էն կողմ այդ հարցը ճշտեմ, այդ կարևոր հարց ա։ Ահա, Անահիտը ակուրատնովի սրճարանում մենյու է ուսումնասիրում։ Էն աղջիկը ասեց, Դոմ Մոսկվին կա, հանգստացեք այ մարդ։ Ես էլ հանգստացա։ Էս էլ Երևան Պլազա է կոչվում, բիզնես կենտրոն է։ Լավ, ստեղից դուրս գանք։ Էս ի՞նչ կնշանակի, ես բան չեմ հասկանում։ Հա, հեն ա, այ մարդ Դոմ Մոսկվին։ Գործ հնարեցի ինձ համար։ Լավ, մի քիչ այդ ուղղությամբ գնանք։ Հեն ա Վահագնը։ Բայց ստեղից որ նայում ես, փոքր ա, չէ՞, էս հրապարակի համար։ Կարար հանգիստ երկու անգամ մեծ ըլներ։ Միասնիկյանը էլի են ստելաներով մեծացրել են հուշարձանը։ Եկեք փոխեմ GoPro, էս քամին։ Սա քամուն լավ չի դիմանում։ Էս մեկը Գլաձոր համալսարանն ա։ Գլաձոր համալսարան, ճիշտ ասացի։ Սենց փոքրիկ իրա բակով։ Այնտեղ Միասնիկյանը թփերի հետևից երևում ա։ Բայց այդ ստելաները լավ ա, չէ՞, Միասնիկյանի հետևը դրած, արձանի հետևը, ներողություն։ Այս սենց որ գնանք, ուր կընկնենք, դե ասեք։ Ճիշտ ա։ Այ Անահիտը չկա, մի հատ էլ ասեմ։ Այս եռանկյունին որ կա, ես մտածում եմ այդտեղ են դնելու։ Արգիշտի փողոց։ Бухгалтерские услуги։ Այդ ոնց պիտի թարգմանեմ ես։ Հաշվապահական услуга ոնց է։ Այն որ մատուցում են։ Մոռացա։ Դու Մոսկվի սա ինչ որ ուրիշ արտասահմանցիներ են։ Էս ինչ է գրած։ Դոմ Մոսկվի, Երևանում մոսկովյան մշակութագործարարական կենտրոն, էն էլ Գեորգին է։ Դեպի դուրս։ Հետո ասել դեպի ներս, հա։ Սրանց հատակները ես հեչ չեմ սիրում, որտեղ շարեցին, մեզ կանչեցին, որ հղկենք։ Ես մի երկու հատ թղթղկացրեցի, ասեցի ժամկետները, որտեղ սաղ փուջ է տակերը։ Ասեցին չենք կարա, պետք է շուտ բացենք։ Ահա, սաղ ճաքել է։ Լավ էլ եղել է, թող լսեին։ Վռազողը գիտեք, չէ, ինչ ա անում։ Ողջույն։ Ստեղ հյուրանոց է, հա։ Բացի ամեն ինչից։ Հյուրանոց էլ կա, այո։ Հա, հյուրանոց էլ կա։ Գեղեցիկ է, չէ՞։ Շատ գեղեցիկ է, ստեղ դահլիճ կա, եկել ենք։ Գնացի։ Չեմ նեղացել, ուղղակի գնում եմ։ Հիմա от себя, բնականաբար։ Ահա, բայց այս մարդիկ հանելուկ մնացին այն Ինչ որ արաբական երկրներից էին այն տղաներն էլ։ Հենա ավտոբուսն էլ եկավ։ Ա, լավ էլ առնում։ Հյուրանոց է, Փարսի ով ուզում ապրում է։ Հա, տեսաք, կարևոր էր, թե չէ ես արդեն մտածեցի մի խոսքով սխալ բաներ սկսեցի մտածել։ Law firm։ Law-ն ինչ է, օրենքի հետ կապված ինչ-որ բան է, չէ՞։ Ասենք փաստաբանական։ Գնամ տենամ Անահիտ ինչ լավ բան ա պատվիրել ամուսնու համար։ Ուր է դա։ Տենաս էս ինչ փողոց է Գլենդել տանում։ Յա, հա չէ, Արգիշտի 7-ը այն կողմից է հասցեն։ Էլի ուժեղացավ, հա։ Մի քիչ։ Ստեղ ենք նստած։ Հա, ասեցին, այն աղջիկը ասեց, շմամ, ասեցի ձեզ, այդ վերևի տանիքի սրճարանը փակվել է։ Ափսոս, այնտեղ լավ տեսարան էր։ Հա, փոքր ա Վահագը։ Կարային սպիտակ գույնի ներկեին։ Եվ այս ինչ հետաքրքիր ծանիվալ է, նայեք։ Այս մեկը բերել կանգնացրել է, թե ուղղակի ռեկլամա է, որ նկատեն, որ ստեղ տեղ կա կանգնացնելու։ Երևի, չէ՞։ Հա, չէ, էս աշխատող չի։ Բա որ ասում եմ միամիտ եմ։ Երևան Պլազա։ Հələ մի րոպե, բայց այստեղ Ամերիաբանկ կար, էդ էլ ա գնացել։ Այս ջահելները կիմանան, որ, հա, հա ջան։ Ինչ է։ Ну там вот вид хороший. Հա, ասում է, այստեղ լավ տեսարան ա Անահիտը, զատո երաժշտություն ա։ Հա, Անահիտը ինչ-որ ինքը շուտ ա հաց կերի, հա, ոնց որ թե ուզում ա ուտի, ես չէ, մի հատ սուրճ կխմեմ։ Սենց վարդ ունենք սեղանին, մի հատ էլ ընդեղ ունենք սեղանին։ Անահիտ, Այո։ Այդ բանը Կիլիկիայի մասին հիշում ես մի հատ ցենտր ֆիլմ Շատ էր։ լավն էր։ Այդ մենք Դո Մոսկվայում էր։ Հա, ես ինչ որ հիշում էի, բայց համոզված չէի, Դո Մոսկվայում էր։ Вообще, այստեղ այնց լավ միջոցառումներ են միշտ լինում։ Գետերը ցույց տվեցին, ինչ սիրուն էր, չէ՞։ Տիբրոս ու Նիֆրատ, Եֆրատոս հայերեն, հա, երևի։ Տիգր Նիֆրատ, շատ սիրուն էր։ Այ Կիլիկիա պետք է գնայինք էլի։ Ահա։ Գնացինք այդ западный ոնց էր, Արևմտյան Հայաստան, մի հատ է Կիլիկիա պետք է գնայինք։ Լավ։ Անահիտը համոզեց, ես էլ ինչ-որ բան պատվիրեցի։ Ասում ա, ուշ կլինի ուտելու համար, հետո մի խոսքով հիմա մինչև պատվերը կատարեն, ես մի հատ